երկու տարի անցել է մեր զոհերի անունները հրապարակային չկա ցուցակներ, թե ով որտեղ ինչ հերոսություն է արել, ով որտեղ է զոհվել, ով է գերիա։ Ոչինչ, եղբայրներ, համակերպեք այս իրականության հետ, սա սիրո եւ համերաշխության հեղափոխությունն է։ Դեռևս շատ ծնողներ կան, որ իրանց երեխաներից միջև հիմա տեղեկություն չունեն, չգիտեն իրանց երեխան զոհվել է, անհետ կորած է, գերի է։ Ինձ համար ամենակարևոր արժեքը մարդկանց այդ ժպիտն է, որը տոկոսով չի չափվի, թվով չի չափվի, եւ մեր կառավարության գործունեության ընթացքում մարդիկ այդ ժպիտի չեն զրկվելու։ Սա է մեր ամենակարևոր գործառույթը։